սիրելի ուխտավորներ, գրգին անգամ սուրբ վայրի մեջ կանգնած ենք, որտև այստեղը այդ հաղթանակի ճանապարհն է, ուր դեր Հիսուս Քրիստոս զարգազարդի օրը իր աշակերտներին երկու կգրգեց Բեթփագեի գյուղը, որ մեր եդին է, քանի մը կիլոմետր անդին, Բետանիայի կողքին, եւ ըսա որ ավանակ բերեք, ոնդեղը կապած էշ մինի գտնեք իր ավանակին հետ միասին բերեք ինձ, եւ եթե հարցնեն ձեզի դերերը ուր գտանեք, դուք միանսեք, որ դեր իրեն պետք ունի։ Եվ առաքյալներն երկու կգացին իսկապես բերին, չմոռնակ, այդ ժամանակ սիրելներ զատկվա, հրեական զատկվան շապատներ, հետևաբար աշխարհի 4 կողմերեն հազարավոր մարդիկ հրեաներ ու կային այստեղ դաճարի մեջ դոնախմբելու։ Մանավանդ ցեզի ասկի առաջ բացատրեցի, որ օրենքը 5 դակարանի կպարտադրե, որ հրեա 18 տարեկանի մեջ դղամարդիկ ուր որ գտնվեին, անպայման Երուսաղեմ կային դոնախմբելու, եւ զադիկը որտեւ հրեաներու ամենամեծ տոններ, ինչի խորհրդանիշներ, իրենց ցերպազատումը ուրգե Եգիպտոսի կերուտներ։ Հիմա Քրիստոս սիրելներ, երբ որ ավանակը բերել տվավ, արդունեց այս անգամ, ամեն անգամ Հիսուս գսեր մարդոց մեկում պամիսեք, բայց արդունեց այս անգամ, որ մարդիկ իրենց սրդի ըսկացումները հայտնեին։ Եվ երբ որ բերին Հիսուս էշը Հիսուսին, աշակերտները իրենց վերարկուները անեցին դրին իջուկին վրա, Հիսուսը բազմեցուցին, եւ երբ Հիսուս այս ճանապարհին գիչներ, ըսկսան բորալ, ժողովուրդն ալ, հազարավոր մարդոց բժշկություն կատարած էր Հիսուս այս 3 տարիներու ընթացքին։ Գույրերու աչքերը բացած էր, խուլերու լսողություն տված էր, համբերու խոսիլ տված էր, անտամալյուծները ոտքի կանգնեցած էր, լսած էին մարդիկ, որ Ղազարոսին, մեռած Ղազարոսին 4 օր պահարություն տված էր։ Անորամար ժողովուրդը սկսավ Հիսուսի մեջ տեսնել Մեսիան եւ սկսավ բորալ. Օսաննա, այսինքն օրդնություն, օրդնյալի ան որ դիրոջ անունով գուքա։ Եվ սկսան արմավենին ջուղեր բրցնել, սկսան ցիտենի ոստեր բրցնել արմավենին, որպես խորտանիշ հաղթանակի արդարության, եւ ցիտենի ջուղը խորտանիշ որպես խաղաղության, եւ Հիսուս չնստավ ցիու վրա, ցին ոյդեւ սուրբ կրկին մեջ պատերազմի խորհրդանիշ է, այլ Հիսուս նստավ Իշու վրա, խորհրդանիշ է արդարության եւ խաղաղության։ Եվ ինչ որ մարգարեին բերնով գսվեր, ահավասիկ ծեր թագավորը ձեզի գուկա։ Եվ այդ ժամանակ սկսան աղաղակել մարդիկ, մինչ մարդիկ ուրախության մեջ էին, Հիսուս տխուր էր։ Երբ հասավ այստեղ ու տեսավ Երուսաղեմ քաղաքը, նայեցեք քթած Երուսաղեմի վրա ու տեսեք ինչ ասավ. Երուսաղեմ, Երուսաղեմ, թուն որ մարգարեները գսպաննեիր եւ գքարգոցեիր աստուծո մեջ քեզի ղրկված պատկամավոր, պատկամաբերները, քանի անգամ ուզեցի որդիներդ հավաքել, ինչպես հավը իր ծակերը կհավաքեն թևերուն տակ, բայց դուք Երուսաղեմի բնակիչներ չուզեցիք, ահա պիտի լքվի, ավերակ պիտի դառնա ծերունը, ու գսեմ ձեզ, թե այլևս ձիս պիտի չտեսնեք, մինչև որ ասեք, օրդնյալը լան, որ դուքա դիրոջ անունով։ Այս բաժինը Մատթեոսի ավետարանի 24-րդ գլխու 37-ին, 39 համարներն են, եւ նույնը Ղուկասու ավետարանի 13-րդ գլխու 34-35 համարներ։ Տեսեք, սկսելն անորամար այստեղ դրված է հավում պատկերը, որ եւ ջուդիկները իր ցերքին տակ, որտեղ Հիսուս կսե, ինչպես որ հավը ուզեց իր ցակերը իր տեղին տակ հավաքել, ես ալ քեզի քանի անգամ ուզեցի հավաքել, պատկամավորներ ուղարկելով, մարգարեներ ուղարկելով, այս տուն չուզեցիր հավաքել, այլ գոտորեցիր բոլորին։ Եվ Հիսուս լացավ, Հիսուս տխրեցավ, Հիսուս 3 անգամ լացավ սիրելներ, Ղազարոսի վրա, ոչ թե Ղազարոսի վրա, երբ որ տեսավ մարդոց այդ վիճակը, որ սուքի մեջ էին ահավոր, Հիսուս լացավ, ոչ թե լացավ, որ Ղազարոսը մեռած էր, որտեղ ինքն էր անկարություն, ինքարություն պիտի դար Ղազարոսի, այլ մարդոց անհավատության վրա։ Այստեղ Հիսուս լացավ մարդ Երուսաղեմի անհավատության վրա, եւ վերջապես Հիսուս արծուք տապեց մարդոց մեղքերուն համար Գեթսեմանի պարտեզի մեջ, որ այստեղ են վարդը։ Ուրեմն Բեթանիան վերն է, այս ուն լացավ Հիսուս, այստեղ երկրորդ վայրն է, եւ վարի մասը երրորդ մասը։ Այս բաժնի մեջն է, որ Հիսուս 3 անգամ լացավ։
Եվ ինչպես դուրս եկեցին, դուրսը պիտի տեսնեք սիրելներ, բզդիկ-բզդիկ այսպես գուրջան նման, ծաղկամանի նման, անոնք սիրելներ լացի ամաններ էին, որ անցյալին միշտ մարդիկ մեծերու արծուտներ գավակեին, թե ինչու, չեն գիտեր, բայց ճարտարապետը ուզած է նաև այդ մեկը ներ. Ամենայն թե սիրելներ, գիտեք ինչն է, մենք եվ որ այս վայրի մեջ ենք, թե ուրախության հոգի կա մեր մեջ, եթե նաև երկյուղի, որ դերը լացավ մերելության վրա, այսօր սիրելներ դերը նաև գնա լալ մեր վրա, որ մենք անոնք որոք մերած են հոգիով, սիրելի քույրեր եղբայրներ, դերը մեզ չստեղծեց գործանելու համար, դերը մարդիկը ստեղծեց հրկելու համար, բայց հետևյալն է հարցը, գուզենք բրկվիլ, մարդ գուզե բրկվիլ, եթե գուզենք բրկվիլ, Հիսուսին պիտի գա, եւ սիրելներ, եթե գուզենք, որ դերը չլա մեզ մեր վրա, պետք է իր սիրտ ուրախացնենք, իրեն արժանի զավակներ դառնալ, ահա այս է, եկեք սիրելներ, քանի որ այստեղ ժողովուրդը Օֆսաննա գոռար, եկեք միասին սուրբ-սուրբ երգվենք եւ ասենք Օֆսաննա օրհնյալ է ան, որ Տիրոջ անոնք գուքա, որովհետեւ ինչ ասավ Հիսուս, գսեմ ձեզի, ալբիդի չտեսնեք ձիս, մինչեւ որ ասեք օրհնյալ է ան, որ գուքա Տիրոջ անոնք, եկեք միասին ասենք օրհնյալ է ան, որ գուքա Տիրոջ անոնք, որ է բարձր, օրհնյալ է ան, որ գուքա Տիրոջ անոնք, so իմաստություն հոր, Հիսուս, դուր ինձ իմաստություն, ըսպարիս հորեր և խոսեր և գործեր, առաջիկո ամենայն ժամ, իչար հորրտոց, իպանից և իմ գործոց, պրգիազիս և հոր միարկո առածոց, և ինձ պաստմամերիս, ամեն։ Գավադանք ամենասուրբ երորդության, հորը, որդիին և սուրբ հոգին, գավադան Կապրիելի ծերամ ավետումին, Քրիստոսի ծնունդին, մգրդության, չարչարանքներուն, խաչելության, երեկորիա թաղումին, հարության, աստվածապես համբարնալուն և հոր աչագոմը նստելուն, և ահեղ ու պարավոր երկրորդ կալուստին, գնդունինք և գահավադանք, ամեն։ Ձեր ուխտը գադարը լասիլներ, Աստված ձեր սրտին համացայն տողդան պայմանորեն։